Իրանի օրենսդիր մարմինը դատապարտել է Իսրայելում Ադրբեջանի դեսպանության բացումը։ Իրանցի օրենսդիրները հայտարարություն են տարածել դեսպանատան բացումը որակելով անհավատալի քայլ, որը հակասում է իսլամական աշխարհի շահերին։ Նրանք իսլամական երկրների կառավարություններին ու կազմակերպություններին կոչ են արել հետևելու իրենց օրինակին և դատապարտելու Ադրբեջանի քայլը։ Ադրբեջանի Հանրապետության պետական այրերի այս քայլն իրենց համար կունենա բազմաթիվ բացասական քաղաքական հետևանքներ, և այսուհետև աշխարհի մուսուլմանները իրենց կհամարեն սիոնիստական ռեժիմի մեղսակիցներ, ճնշված պաղեստինցիների դեմ իրականացված սպանության և ոչրագործության համար։ Այս քայլը համարվում է իսլամական աշխարհի մի ճնշված երկրի սիրելի պաղեստինի դեմ, որը նրանց անոտարելի իրավունքների ոտնահարման պատճառ է դառնալու։ Ուստի արաբական և իսլամական երկրների կառավարություններին և իսլամական աշխարհին, հատկապես իսլամական համագործակցության կազմակերպությանը և իսլամական միջխորհրդարանների քարտուղարությանը և աշխարհի ազատատենչ պատգամավորներին կոչ ենք անում դատապարտել Ադրբեջանի այդ քայլը։ Երեք տասնամյակ շարունակվող դիվանագիտական հարաբերություններից հետո Ադրբեջանն օրեր առաջ դեսպանատուն բացեց Իսրայելում։ Այսպիսով Ադրբեջանը դարձավ միակ երկիրն աշխարհում, որն ունենալով շիա մեծամասնություն դիվանագիտական հարաբերություններ հաստատեց Իսրայելի հետ, որն Իրանի թշնամին է համարվում։ Ադրբեջանը իսրայելական օրեցօր ամրապնդվող կապերին զուգահեռ օրեցօր սրվում են իրանա-ադրբեջանական հարաբերությունները։ Բաքուն թերևս Իսրայելի անուղակի դրդմամբ ամենօրյա ռեժիմով սադրում է պաշտոնական Թեհրանին, կլինի ռազմական, ազգային թե կրոնական ուղղությամբ։ Բացի այն, որ Ադրբեջանն Իրանին ուղղված ռազմատենչ հայտարարություններ է անում, վերջին շաբաթներին այդ երկրում նաև զանգվածային ձերբակալություններ են սկսվել հոգևորականների ու հավատացյալների շրջանում, որոնք իբր թե Իրանի լրտեսական ցանցի անդամներն են Ադրբեջանում։ Ոչ պաշտոնական տվյալներով, տարբեր մեղադրանքներով ձերբակալվածների ու կալանավորվածների թիվը հասնում է 500-ի։ Ադրբեջանն անգամ սեփական քաղաքացիներին չի խնայում Իրանին սադրելու համար։ Հոգևորականներին պիտակավորում են որպես լրտեսներ առանց հետաքննության կամ դատավարության անցկացման։ Հարցին միանգամից քաղաքական բովանդակություն են տալիս, դուրս մղելով իրավական հարթությունից ու կոծկելով իրական նպատակը։ Ադրբեջանի ազգային խորհրդի նախագահ Ջամիլ Հասանլիի խոսքով, անգամ խորհրդային իշխանության 70 տարիներին Ադրբեջանում այդքան հոգևորական չի ձերբակալվել, որքան հիմա։ Ձերբակալվածների տվյալների մեջ նշվում է, որ նրանք շիա մուսուլման են։ Միգուցե քրեական օրենսգրքում կալանավորված անձանց կրոնական պատկանելության մասին հոդված է ավելացվել, մենք չգիտենք, բայց ձերբակալվածների կրոնական տեղեկությունները քրեական գործերում որպես ապացույց ցուցադրվել են միջնադարում։ 21-րդ դարն է, ամոթալի է ցույց տալ ձերբակալվածների կրոնական պատկանելության մասին տեղեկությունը, ասում է Ջամիլ Հասանլին։ Բացի այդ, առանձին ձերբակալված անձանց տվյալները ցույց են տալիս, որ նրանք Իրան են գնացել 10 անգամ, 12 անգամ կամ 9 անգամ։ Ադրբեջանի հարավային սահմաններում բնակվող քաղաքացիները տարվա ընթացքում 8-ից 10 անգամ տարբեր պատճառներով մեկնել են Իրան պետության սահմանած կանոններով։ Եթե դուք առաջնորդվում եք այդ սկզբունքով, ապա պետք է ձերբակալեք երկրի բնակչության կեսին։ Փաստորեն Իրան գնալ գալը համարվում է քրեորեն պատժելի արարք։ Ջամիլ Հասանլին Ադրբեջանում կատարվողը համեմատում է Թարթարի գործի հետ, երբ մարդկանց դավաճանի պիտակ կպցրին ու խոշտանգելով սպանեցին։ Նույնը կատարվել էր Նարդարանում ու Գյանջայում։ Հասանլիի խոսքով, երկրում օրենք չի գործում, ամեն հարց ոստիկանական մահակով է լուծվում, աշխատում է միայն խոշտանգումների լաբորատորիան։ Դատարանները դադարել են արդարադատության մարմին լինելուց ու վերածվել են պատժիչ մահակի ռեժիմի ձեռքում։ Անհավատալի է, որ այդքան շատ հոգևորականներ, աստվածաբաններ և կրոնական քաղաքացիներ գործակալներ են, ասում է Ադրբեջանի ազգային խորհրդի նախագահն ու հարց բարձրացնում. Եթե սրանք գործակալներ էին, ապա ուր էին նայում մինչ այժմ երկրի անվտանգության մարմինները, ինչպես եղավ, որ հիմա հիշվեց, որ նրանք զանգվածային լրտեսներ են։